երբ գլուխն է հոտած, ամեն մի հարցունի մեկ պատասխան, արդեն մոտենում է այն պահը, օրերի հարցը, որը ձեզ ասվել է 10 տարի առաջ, 20 տարի առաջ, 30 տարի առաջ, ասվել է 2 տարի առաջ, անթատ ասում է 16 թվականից հետո նայեք ֆիլմերը, հետո չասեք չենք իմացել, նորից եմ կրկնում, ձեր խորովածները հատավ, ստրուկեք ու ստրուկեք մնալու, այժմ ասնենք բուն հարցերին. Հայաստանում թասիբը դեռ չի եռում ու իմ հրամանն է, որ ամեն մի տղամարդ գնա զինկոմիսարիատ. Բայց դու ով ես? Ով ես դու? Քեզնից ինչ ես ներկայացնում? Նախ դեռ Ռոբերտի ժամանակ, ավելի ճիշտ դեռ Լևոնի ժամանակ ասել եմ և կրկնում եմ, եթե հայը այս պայմաններում 30,000 քառակուսի կիլոմետրի վրա ապրելով 4 կոմը նույնիսկ վրացին թշնամի, քանի որ բոլորը մեզ հետ հարցեր ունեն, նույնիսկ իրանցին էլ հարց ունի, ռուսն էլ հարց ունի, ամբողջ աշխարհը մեզ հետ հարց ունի, դուք չհասկացաք, որ Արարիչ ազգին բոլորը փորձում են հոշոտել, մի մասը չհասկանալով, մի մասը մտածելով ինչու չեն իրենք եղել, և այս 30,000 քառակուսի կիլոմետրի վրա, որը քարտեզի վրա համարյա չի էլ երևում, նույնիսկ դա չկարողացաք պահել, ձեզ համար նշանակություն չունեցավ այն ասելիքը, որ Տիգրան տրթատից հետո Սովետական Միությունից ենք միայն ստացել այդքան գործարան, ֆաբրիկա, գիտահետազոտական ինստիտուտներ. Եթե որևէ գիտահետազոտական ինստիտուտի նույնիսկ օրս մնացած գյուտեր այսօր հանեինք, Հայաստանը տկլոր չէր լինի. Դա պատահական չէր, որ Լևոնը նստեց, Լևոնը նստեց, և Լևոնի նստելուց հետո ամեն ինչ Հայաստանում փոխվեց, ամեն ինչ այնպես փոխվեց, ինչպես ինքն է, ոչնչացրեց գիտությունը, արդյունաբերությունը, ինչու էի 16 թվականին ասում, մենք ժամանակ չունենք, մենք ժամանակ չունենք, պետք է գործարաններ կառուցվի, գոնե փամփուշտների, գոնե փամփուշտների, ինչ որ Ալիևն է անում, նորից ձեր խորովածներով էիք զբաղված, ձայներ վաճառելով, Նիկոլի Պուպուլը ուտելով, ինչ ասեմ, այժմ սա դիմում եմ հայ միջուկին, նրանց, ովքեր կորիզն են հանդիսանում ազգի. Սա ինչ է նշանակում, լավ, հոգեկան Իվան Նիկոլ Փաշինյան, նույնիսկ Փաշինյան էլ չես, գնացին զինկոմիսարիատ, ինչ զենք ես տալու մարդկանց, նախ պատասխանի այդ հարցին, ինչ հագուստ ես տալու մարդկանց, քանի օր ես կարողանալու այդ պոստերը զենքով, զինամթերքով, հագուստով, ուտելիքով, ծածկով և ամեն ինչով ապահովելու, ուր ես տանում հայ ժողովրդին, հայ տղամարդուն ուր ես տանում, եթե բացենք արխիվները և այսօրվա քո ասածը, Հայաստանում թասիբը դեռ չի եռում ու իմ հրամանն է, որ ամեն մի տղամարդ գնա զինկոմիսարիատ, լավ, այսօր գնացել են զինկոմիսարիատ, շատ մարդիկ, ինչ զենք ես տալիս նրանց, տանկիստ է, ունես տանկ, չունես, ունես հրանոտ, չունես, ինչ ունես, մի քանի ժանգոտած ավտոմատներ, հրաման տվողը պետք է նաև ապահովի,
Արծուն Հովանեսյանի և Արմեն Բամբուխչյանի ճեպազրույցը, ինչ է ասում այս երիտասարդը, ընդհանրապես նա սուտ է խոսում, պատերազմի պայմաններում գտնվող ազգին նա խափում է, նա խափում է, տակտիկական գործողություն ենք անում, այսպիսի գործողություն ենք անում, 16 թվականին Սամվել Բաբայանը, ես և մի հոգի, որին չեմ հիշում անուն ազգանունը, ասել ենք ոչ մեկ անգամ, Ադրբեջանը այնքան փամփուշտ է ստեղծում, որ երկաթի վառած կարկուտ է թափելու հայ ժողովրդի գլխին, և այսօր այս արծրունը նորից ստախոսությամբ է զբաղված. Այսօր պետք է զինկոմիսարիատների առջև 24 ժամ հերթեր գոյացած լինեն դիմակներով. Ինչի դիմակներով? Ինչես դարձյալ, երբ որ ամբողջ երկիրը գտնվում է պատերազմի մեջ, քո տերերի ավելի բարձր տեր Անգլիայի երահանգը կատարում և դիմակներ կրեն, չկա կորոնավիրուս, դա բլեֆ է աշխարհի բնակչությունը պակասացնելու, մինիմում կիսով չափ, ինչո ես ինքդ էլ լավ գիտես, ինչո ես այդ քայլին գնում, Նիկոլ Փաշինյան, դու որպես պետական հանցագործ, այս օրերին 6 միլիոն դոլարի քո առողջապահության մինիստրը գնում է կատասինի այդ դեղերը, որոնք ոչ թե օգնում են մարդուն, այլ մեկ տարվա ընթացքում մարդը մահանում է, ինչու է ստիպում հայ երիտասարդների նույնպես այդպես կոտորես. Եթե իմ ասասներում այս ամեն մի բառում կամ մի կեղծիկ, ես դրա համար պատասխան եմ տալու, իսկ եթե հայ ազգ այսօր ոտքի ես կանգնել, ես երկու օրվա ընթացքում կարող եմ լինել Հայաստան և բոլոր ազգադավներին, բոլոր լրտեսներին միանգամից հանեմ ջրի երես. Ինձ հետ նաև կան այլ մարդիկ, երկու օրում բոլորին ջրի երես և մեկ հարցով դուք տեսնեք, որ այդ բոլորը լրտեսներ են, օտար երկրյա լրտեսներ, ինչո՞ւ ես այս գեղեցկադեմ տղաներին տանում սամման, և որ արդեն սամանում նրանց կոորդինատները հայտնել է քո կինը Նիկոլ Փաշինյան, անցած ֆիլմը նայեք կհասկանաք, քանի դեռ գերագույն հրամանատար եմ, պահանջում եմ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի ենթարկվի իմ հրամանին, քանի դեռ պատերազմի պայմաններում այն էլ այսպիսի աշխարհի ամենաբարդ պատերազմը այսօր մենք ենք տանում, այսօր ստուգվում են, թե որ զենքի դիմաց, որ զենքը ինչպես է աշխատում, դրա համար Նիկոլենք պետք է ռուսական զենքերը օգտագործեին հակաօդային պաշտպանության հապի, որը չարեցին մի պայմանով, որ բեսպիլոտնիկները, ադրբեջանա, թուրքական, այդ իզրայելական, ամբողջ Արցախը հողին հավասարեցնեն, նրանց պետք է հողը, նրանք նորից տներ կկառուցեն, բայց Նիկոլը ստացել է Սորոսյանից այն հրահանգը Աննա Հակոբյանի հետ, որպեսի բնաջնջի Արցախի բնակչությանը և Արցախից մի մասը փախչի, մի մասն էլ այնտեղ թեկուս Հայաստանի այդ երիտասարդները այնտեղ կոտորվեն, դա է նրանց ստացած հրահանգը, ընդամենը Իրանից ժամերի ընթացքում կարող էր իրանական զենք տեղափոխվել Հայաստան և այդ միջանցքը այժմ կցուցադրեմ, որպեսի նա ռմբակոծվեր այնքան, որ ադրբեջանցիք փախչեին, բայց նույնիսկ դա չի կատարվում, ոչինչ չի կատարվում, բացարձակապես ոչինչ չի կատարվում. Այժմ ասնենք առաջ, հետո կխոսենք ավելի սուր.
Հարցրել եք մեզ, հայ ժողովուրդը պատրաստ է արդյոք փոխզիջումների։ Ես կարծում եմ, որ այո, հայ ժողովուրդը պատրաստ է նույնիսկ ցավոտ փոխզիջումների, մանրամասն ասած Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Հայ ժողովուրդը պատրաստ է նույնիսկ ցավոտ փոխզիջումների, բայց ոչ մի պարագայում պատրաստ չէ կապիտուլյացիայի։ Դուք սա քննարկում եք այնպես, որ Նիկոլը խոսեց Հայաստանի համար, հայ ժողովրդի համար։ Նորից էստեղ սխալվում եք։ Հայ ազգի միամտությունը գալիս է նրանից, որ ամբողջ կյանքում ձեր ուշքումիտքն է եղել, ինչ որ գումար ձեռք բերել գեղեցիկ շորերով, խորոված, տաշի, տուշի և այլն, այդպես չի աշխարը։ Ամեն մի բառ, ամեն մի միտք ասված ասվում է նրա համար, որ ով պետք է հասկանա դա։ Այսինքն, Նիկոլը այսօր խոսեց, ոչ մեկին դա դուր չեկավ, ինձ նույնպես դուր չեկավ, եթե երկրի առաջին դեմքն ես, նույնիսկ պարտվելուց հպարտորեն կանգնած պետք է պարտվես, կանգնած մահանաս հենց դու առաջինը, ոչ թե կապիտուլյացիա, և դու էլ ստորագրես կապիտուլյացիայի ակտ։ Այստեղ ուշադրություն, ինչն է այստեղ հարցը։ Հայ ժողովուրդը պատրաստ է նույնիսկ ցավոտ փոխզիջումների։ Փոխզիջումները, այսինքն Արցախը մնա, այն 7 շրջանները տա, բայց ոչ մի պարագայում պատրաստ չէ կապիտուլյացիայի։ Սա ոչ թե Նիկոլը որպես հայ ազգի վարչապետ, հայ ազգին է դիմում, Նիկոլը դիմում է իր եղբոր Ալիևին և Էրդողանին, հասկացնելով, որ դեռ կապիտուլյացիայի պատրաստ չէ, շարունակեք բնաջնջելը։ Դուք սա չեք հասկանում։ Սա այս միտքը դա է նշանակում։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ բացատրեցի և Հիտլերի, կա այդ ֆիլմը, սրանից 1-2 ֆիլմ առաջ, և Ստալինի, թե ինչպես են նրանք հրահանգներն ստանում, և նրանց ընդհանրապես ժողովրդին իբր հայտնած ամեն մի լուրով նրանք ինչ են ցանկանում ասել, նաև Հիտլերը Ստալինին, Ստալինը Հիտլերին, կամ երկուսն էլ Անգլիային այնտեղից ակառակ ինֆորմացիան ստանալու համար։ Նիկոլի այս խոսելու ձևը նման է դրան։ Նիկոլը ընդհանրապես պետք է ելույթ չունենար, եթե իրոք հայ ազգի ընտրված, ոչ թե Սորոսյան նշանակված լրտես վարչապետ է, դրված Հայաստանը հիմնահատակ քանդելու։ Եթե քննադատենք Լևոնին, Սերժին, Ռոբերտին միասին, նրանք ֆինանսապես ոչնչացրել են Հայաստանը, բայց բարոյապես ամենից շատ ոչնչացրել է Նիկոլը Հայաստանը, ամեն հարցում կպնելով հայի ինքնասիրությանը և վիրավորելով հայ ազգին։ Դա պատահական չի նա արել, նա, ինչպես կրկնել եմ, ամերիկյան դեսպանատնից ամեն օր ստանալով իր SMS-ները, Սապշենյաները, նա հալած յուղի պես կատարում է այդ հրահանգները։ Այդ դեսպանատումը 1200 հոգեանոց, իզուր չէ այդտեղ դրված։ Եվ Նիկոլի ինչ-որ արտաքին գործերի մինիստրը գնում է Ամերիկայի Միացյալ Նահանգներ և Ամերիկան պետք է կանգնասներ, դա նույնպես բլեֆի ժանրից է։ Դա նրա համար էր արված, որպեսզի այս օրերին չասվեր, այս ռիկա, ինչ հրադադար, արդեն ասել են Զանգեզուրին, ինչ է այստեղ կատարվում, ինչու թեկուս Իրանով ռուսներից զենք չես պահանջում։ Նիկոլը դա հատուկ է կատարում, որպեսզի Զանգեզուրը նույնպես կտրվի, հետո մենք ամբողջ Արցախը տանք թուրքերին և ռուսը և իրանցին, Զանգեզուրի համար կրվելով Նիկոլին չեն թողնի այդ վերջին սրիկայությունը կատարի։ Նորից կրկնեմ Նիկոլ կոչվածի այս տերրորիզմ լրտեսի և նրա ջհուդ Հայաստանը վերացնող
առաջին տիկնոջ ճակատագիրը. Դուք ձեր հրահանգը մինչև վերջ չեք կարողանալու կատարել, որովհետև այստեղ ռուսների և իրանցիների շահերը մեզ հետ համընկնում է։ Ինչպես ասեց Պուտինը, մենք այդ տարածաշրջանում եղել ենք և պետք է լինենք։ Մենք կարող ենք մրսել միայն, ով չի ցանկանում այնտեղ լինենք, նրանց թաղմանը։ Արցախի հարցում նրանք այժմ լուռ են, որ գիտեն Նիկոլը վաճառում է, բայց նրանք արտահայտեցին, այդ Սորոսյան աղբակույտին դեն նետեք Նուբարաշենի աղբանոցը, և մենք զենքով ամեն ինչով կօգնենք, թե պետ մինչև այդ էլ օգնում էին, բայց Նիկոլի Աննան լինելով Արցախի գլխավոր շտաբում, գլխավոր շտաբի բոլոր գործողությունները հատիկ-հատիկ հայտնում է ադրբեջանցիներին, և ադրբեջանցիներին մնում է միայն այդ կետերի վրա խփել և այդքանով վերջացնել։ Եթե գլխավոր շտաբը, գլխավոր շտաբի գեներալները Հայաստանում ԱԱՑ-ում աշխատող ազգության փայ անվախները, Հայաստանի ոստիկանությունը և բոլոր ուժային կառույցները, եթե մի փոքր կասկած ունեն սրանում, կարող են ստուգել նաև, թե ինչ ճանապարհով է Աննա Հակոբյանը ուղարկում Սափշենյանները կոնկրետ կոորդինատներով, GPS-ի կոորդինատներով, թե որտեղ ինչ է գտնվում և ինչ ինչպես ռմբակոծեն ադրբեջանցիք։ Դրա համար այսօրվա Նիկոլի ելույթը ձեզ համար դա խղճուկ ելույթ էր, դա ոչ թե խղճուկ ելույթ էր, ինքը ոչ թե հայ ժողովրդի մոտ էր խղճացած, իր ասաց հայ ժողովուրդ, ոչ թե հայ ազգ, ժողովուրդը դա ինքն է, իսկ հայ ազգը, ոչ թե հայ ազգի մոտ, հայ ազգին ներկայացներ որպես, որ դրությունը ծանր է, մենք պետք է կատարենք այսպիսի քայլեր և վերջ, կարող էր ելույթ ունենար ինչ-որ մեկը, ինչպես Լևիտաններ ելույթ ունենում, պետք է կատարվի զորահավաք, դա վարչապետի հրամանն է և վերջ։ Բայց Նիկոլի այսօրվա ծամածրված ելույթը դա նշանակում էր, որ հայ ազգը պատրաստ չէ կապիտուլյացիայի ու ժեղացրեք ճնշումը Հայաստանի և Արցախի վրա։ Եթե նորից այսքանի ասացից հետո չեք հասկանում նույնիսկ գեներալները, ապա դուք նույնպես սրիկա եք, դուք նույնպես ազգի դավաճաններ եք։ Նիկոլ ազգի դավաճան չէ, ինչպես նախորդ ֆիլմերում եմ նշել, ոչ Նիկոլը, ոչ Սերժը, ոչ Լևոնը, ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ էլ նրանց մակլավիկները, նրանք ազգի կամ հայ պետականության հանցագործներ չեն, նրանք օտարերկրյա լրտեսներ են, և որպես օտարերկրյա լրտես մեր տարածությունում այդ պատժամիջոցները նրանք պետք է ստանան և տեղում գնդակահարվեն։ Ասնենք առաջ, Աննա Հակոբյանը 13 հոգանոց կանան ջոկատով կմեկնի առաջնագից, կդիտարկենք նորից այս հարցը, ինչ է սա նշանակում, նա պետք է լինի առաջնագծում, նորից եմ կրկնում, նրա վրա դրված են սարքեր, որոնք տալիս են ճշգրիտ կոորդինատներ, և Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատնից այդ կոորդինատները գնում են Բաքու և կոնկրետ ռմբակոծում են մեր ցանկացած օբյեկտ։ Դուք փորձում եք փնտրել լրտեսներ, դուք փորձում եք փնտրել, թե ինչ ճանապարհով են ադրբեջանցիք ստանում կոնկրետ հրահանգներ, թե որտեղ է ուժեղ, որտեղ թույլ, թեպետ նրանք նույնպես թուլացնում են ամբողջ զորքին ամուսիններով, չեք էլ հասկանում, որ այդ ձևով կատարվում է ամեն ինչ։ Արցախի և Հայաստանի գլխավոր շտաբին նաև հրահանգ, ստուգեք այն սենյակը և ձեր հեռախոսները դրեք մի կոմ,
ձեր կատարվելիք խորհրդակցությունների ժամանակ, ոչ այդ սենյակում, ձեր վրա ոչ մի սարք պետք է չլինի։ Ինչի համար է սա, քանի որ ամերիկյան վերջին 8-րդ Պենտագոնի ստեղծած փոքրիկ սարքերը հնարավոր է Աննա Հակոբյանը տեղադրում է սեղանի տակ, որը մորմոնջի չապ դա շարժող սարք է, որը կարողանում է և վիդեո և աուդիո հաղորդումներ հաղորդել մոտավորապես 20 կիլոմետրի վրա, և պետք է դրան նույնպես գլխավոր շտաբը պատրաստ լինի։ Սրանք այս մասին, ինչ ասացի Պենտագոնի ստեղծածը, սա ոչ թե հեքիաթի ժանրից է, այս մասին նրանք դեռ ունեին սրան նախագիծը 16 տարի առաջ։ 16 տարի առաջ այդ սարքը կարողանում էր, 16 այդպիսի սարքեր կարողանում են շարժվել մարդու մազի վրայով, մեկը մյուսին զուգահեռ կպած, այսինքն նրանք շատ փոքր են, և հնարավոր է այս ջհուդ լիրպը նույնիսկ դա է կատարել, որովհետև գլխավոր շտաբի ամեն մի գործողությունից հետո հակառակ պատկերն է ստացվում ռազմաճակատում, նույնիսկ Արծրունին արգել է տեղեկություն իմանա և տեղեկություն հայտնի։ Արծրունը և այն աղջիկը դրանք նույնպես ինձ համար կասկածելի են։ Գլխավոր շտաբը իր բոլոր գործողությունները պետք է կատարի շատ գաղտնի, և Արցախի, և Հայաստանի, և նույնպես Հայաստանի զինված ուժերի այդ մինիստրը նույնպես այնտեղ պետք է չլինի, այլ պետք է լինեն միայն իրոք հայ գեներալները, ուրիշ ոչ ոք պետք է այս մասին չիմանա։ Արծրունը հայտնում է, ադրբեջանցիկ արդեն գտնվում են այստեղ, 8 կիլոմետր է մնում, որպեսզի նրանք հարվածեն Հայաստանին, 4 կիլոմետր ներողություն, 4 կիլոմետր է մնում, որ արդեն Հայաստանին, Զանգեզուրին, և ինչպես ասել եմ, Զանգեզուրը այսպես կկտրեն, նրանք այժմ շրջապակում են այս ամենը, խեղտեն Արցախին, հետո անցնեն առաջ։ Դրա համար Աննա Հակոբյանը գնում էր բոլոր պոստերը, և եթե դուք այսօր դիտած լինեիք նաև Ղրիմից ռուս քննադատի խոսքերը, ապա կհասկանայիք, որ մեր պոստերի կոնկրետ կոորդինատները տրված է եղել, առանց դրա հնարավոր չէր, որպեսզի նրանք կարողանային կոնկրետ ռմբակոծել և այդքան զոհեր պատճառել պաշտպանվող կողմին, որը գտնվում է հայկական լեռնաշխարում։ Եվ վերջապես Արծրունը խոսեց. Երեկ երեկոյան ուշ ժամին մարտերի ընթացքում հակառակորդին հաջողվեց գրավել Կուբատլում, վերջապես մեկ անգամ ճիշտ խոսեց. Խնդրեմ Հայաստանի արդեն վիզը, Զանգեզուրը, և արդեն որտեղ են նրանք գտնվում։ Իսկ Արծրունը երեկ չէ առաջի օրը արդեն հայտնում էր, որ մերոնք տակտիկական քայլը հետ են քաշվել, որպեսի նրանց առնեն կալցոյի մեջ և թափեն Արաքս գետը, իսկ այստեղ հակառակ պատկերն է ստացվում, քանի որ ինչպես կրկնել եմ 16 թվականին, և Ալիևը դա չի թաքցրել, իմիջիայլոց Ալիևը իր հիմարություններով ավելի ազնիվ մարդ է, քան վերջին 16 թվականի պատերազմից հետո Սերժը կամ Նիկոլը, նա բացեիբաց ասում էր, որ զենքից որքան ունի, և ինչ է կատարելու, ինչքան փամփուշներ ունի։ Եվ ամենից անգրագետ մարդը, եթե ոչ զինվորականը կամ որ ինչպես գրագետ մարդը, կարող էր հաշվել, որ Ադրբեջանը մինչև 50-ական թվականները կարող էր ամբողջ Հայաստանն էլ հետը ռմբակոծել,
Ինչքան ցանկանա, նա այդքան ունի պատրոններ ռմբակոծելու, իսկ մենք չունենք ոչինչ։ Եվ մենք ոչ միայն չունենք, Աննա Հակոբյանի ֆոնդի վրա գումարներ են գալիս, որը հետագայում Նիկոլը նոր ինքնաթիռով, քանի որ այդ ինքնաթիռի վրա էլ հատուկ նշան է դրած, որ թուրքերը և ադրբեջանցիք չխփեն, կփախչի Հայաստանից, և հայ ժողովուրդը կմնա նորից հետևը բաց, ինչպես սրանից առաջ էր 1915 թվականին։ Այս մասին խոսեցինք։ Հակառակորդը որոշ տեղերում ունեցավ հաջողություն, նրանք մոտեցել են Սյունիքի դարպասներին, բայց իրավիճակը ծայրահեղ չէ։ Հաճախ մենք նահանջում ենք, որովհետև մարդկանց կյանքն ամենաթանկն է, պատերազմը սաստիկ է, բայց աներանելի չէ։ Հակառակորդը մոտեցել է Սյունիքի դարպասներին, բայց իրավիճակը ծայրահեղ չէ։ Գիտեք ինչ, այս երիտասարդը իր մուտիլևկեքով ավելի նման է Նիկոլին, եթե մոտեցել է արդեն Սյունիքին, էլ ինչը չի սարսափելի, եթե դու այդքան հետ ես քաշվել, հիմա ինչ ես կատարելու, սպասում ես, որ ռուսը Սյունիքից հարվածի, հետո դու այլ կողմից հարձակվես նրանց վրա, ի՞նչն է պատճառը, արդեն ամբողջ Արցախը նրանք դարձրել են ավերակ։ Որ քաղաքը Արցախի ուզում ես դիտարկի, գյուղը դիտարկի, բոլորը այնքան ռմբակոծել են, որ այդ ռումբերից միայն ազատելու համար Արցախը 20 տարի պետք է, և մի 20 տարի դրանց հետո, որպեսի նորից կառուցվի Արցախը, եթե մեզ մնա իհարկե։ Նաև այստեղ նշեմ, բացի այս մուտիլևկեքը, նաև այն աղոթողներին, որոնք ընդհանրապես երևում են ոչ թե YouTube-ում, տղաները ուղարկում են այսպիսի նկարներ, նաև աղոթողները, աղոթողները թարգեք, թարգեք աղոթել, աղոթելով մենք կորցրեցինք տրթատից հետո շատ բաներ, եթե անուն թվարկեմ, ապա լացներդ կգա, աղոթելով մենք կորցրեցինք 15 թվականին Հայաստանի 9/10 մասը, և այսօր աղոթելով կորցնում ենք Արցախը, կամ տղաների վրա աղոթներ, կամ տերտերները ձեռքները դնեն գլուխներին, զինվորականը դա պետական մարդ է, պետական մարմին, և պետության համար է գնում, իր հողի համար է գնում, ոչ թե կրոնի համար է գնում կռվի, և թարգեք այդ ձեր Աստծուն, ձեր Աստծու պատճառով մենք կորցրել ենք ամբողջ հայրենիքը, որը չկա իրոք, եթե ուզում եք ձեր Աստված իմանաք, ով է ձեր Աստված, հենց ձեր մահացած Քրիստոսի բարեկամը, ազգականը, հենց Անգլիայի թագուհին է, և նրա հրամանով է, որ այսօր նրանք ստացել են այդպիսի առավելություն մեզնից, և ոչնչացնում են մեզ, ոչ ադրբեջանին էր պետ, ոչ թուրքին էր պետ մեզ ոչնչացնել, նրանք կատարում են Անգլիայի հրամանը, որպեսի մեզ վերացնեն, իսկ այստեղ մասնակցեցին նաև Հայաստանում գտնվող Նիկոլներ և այլ ծախված կենդանիներ, որոնք արագացրեցին այդ պրոցեսը, անթել հեռախոս պատերազմի ժամանակ, անթել հեռախոսը դա Նիկոլ Փաշինյանն է և իր կին Աննա Հակոբյանը, կրկնություն չլինի ասել, դուք ամեն մի մանդրուկ չեք հասկանում, որ այդ մանդրուկը կարող է մի մեծ աղետ հասցնել ձեզ, դա մանդրուկ չէ, նա պատահական չի գնացել Ֆիզուլի, Աննա Հակոբյանը, Հադրութ, Ջաբրայիլ, Կուբատլու և այլն բոլոր սամանային քաղաքները և այնտեղ նկարահանվել բոլոր պոստերը, և դրա համար ադրբեջանցի կոնկրետ քարտեզներով սկսել են ռմբակոծել ոչնչացնել Արցախը, եթե դուք դավաճան եք ուզում գտնել, ահա դավաճանը, խնդրեմ, դավաճանը սա է, այսինքն եթե մենք համարենք, որ այս տականքը դավաճան է, նա դավաճան չէ,
Նա իր երկրի շահերն է պաշտպանում, ինչպես հրեաները, այնպես էլ Ադրբեջան, Թուրքիա, նրանք հայրենիք չունեն, նրանք ուրիշի հողի վրա բնակվում են և փորձում են ոչնչացնել այդ ուրիշներին։ Դրա համար նրա համար սրբություն չկա, նույնիսկ իր երեխաները չեն սրբություն, քանի որ նա գնում է մեծ ճակատագրական քայլի անուն Մասադի, վերացնելով Արցախը և Հայաստանը։ Իսկ այստեղ նաև ինչ կատարվեց, Արցախի հրեաները փախան Հայաստան, քանի որ Արցախում շատ հրեաներ կան, Մարիո Թուրյանոցում սուրճ են խմում և այլն, իսկ հայ ծագումով հայ երիտասարդները, նույնիսկ մեր բարեկամ Եզդի ազգը մեզ հետ միասին կռվում է Արցախը ազատագրելու համար, իսկ արցախյան ջհուդները Հուրյանոցներում, Երևանում կայֆեր են բռնում։ Սա է իրականությունը, ինչ կատարվում է Հայաստանում։ Սփյուռքի թասիբը եռում է, Հայաստանում դեռ այդքան չի եռում, Փաշինյան։ Սփյուռքի բոլոր հիմարներին զգուշացնեմ, Աննա Հակոբյան հիմնադրամին կամ համահայկական, թե ինչ հիմնադրամին ոչ մի լումա չփոխանցել։ Եթե լումա եք փոխանցում կամ մեծ գումար, թե և այլն, ապա հայ ազատամարտիկներից, թեկուզ սասնածռերից մնացած մի քանիսը կան նրանց անունով, թեկուզ հայ իրոք ծագումով արվեստագետ, թե գիտնական ինչ-որ մեկի անունով փոխանցեք, որից հետո այդ գումարը կդառնա զենք, կդառնա հայրենիքը պաշտպանելու և այլն։ Իսկ Նիկոլի կամ Աննայի հաշվի համարին փոխանցողը դա նույնպես դավաճան է, քանի որ այդ գումարները չեն հասնելու իրենց նպատակի և կորչելու են։ 18 թվականին ասեցի այս մասին, ֆիլմը կարող եք դիտել և հասկանաք։ Նիկոլը ինչ է կատարում։ Նիկոլը կատարում է Լևոն Տեր-Պետրոսյանի ծրագիրը՝ աղքատեսնել արտասահմանի հայերին և Հայաստանում գտնվող այն հայերը, որոնց Լևոնի լվացքատներն էին, այսինքն Դոդիկ, Լֆիգ և այլն, և իբր նրանց մեքենաներ, հիմա էլ գումարներ կսկսեն տանել, որպեսզի ամբողջ հայ ազգը աղքատանա, իսկ աղքատներին ստրկացնելը ավելի հեշտ է, և դրանով ավելի շուտ Հայաստանը կոչնչանա, նույնպես արտասահմանում հայերը, որոնք իրենց վերջին լումաները ներ են դնում իբր հայրենիքի համար, բայց հայրենիքի համար չի ներդրվում։ Դրա համար հայ գեներալները, հայ իրոք ազնիվ մարդիկ Հայաստանում պետք է ստեղծեն մեկ այլ ֆոնդ, այդ ֆոնդի վրա պետք է փոխանցվի այդ գումարները։ Եթե նայում եք այս սրիկայի աչքերին, ապա երբեք նրա աչքերում չեք նկատի, որ նա անընդհատ վախի ազդեցության տակ է և ինչ նոր մուտիլով կհնարի, որպեսի կարողանա և դրսին հայտնել, թե ինչ է կատարվում և ազգին նորից նվաս տեսնել։ Այստեղ հայրը նշում են ծովից ծով մեծ Հայաստան, սա իրոք մեծ Հայաստանը չէ, կամ ինչ-որ նպատակներ ունեն, որ սա կլինի մերը, բայց Սիրիայի, Իրաքի դեպքերից հետո ես հասկացա, որ երրորդ անգամ վերջնականապես մեզ ոչնչացնելու են, դրա համար ասում էի ուժեղանանք, այ շատ ինժեներա-տեխնիկական աշխատողներ, գիտնականներ արտասահմանում են աշխատում, պետք է և Լևոնը, եթե իրոք հայր, այդ լրտեսը և Սերժը և Ռոբերտը և թեկուզ Նիկոլը բերեին Հայաստան և ստեղծեին ավելի հզոր զենքեր, քան այսօր Ադրբեջանն ուներ, ոչ թե ռուսի հետևը համբուրեիք, կամ Ամերիկայի հետևը, կամ Մակրոնն էս ասեց, անհարմար է նորից 15 թվականի խղճուկ կարգավիճակով է ամբողջ 10 միլիոն դրսի թե ներսի հայերը։ Ինչ է, խելք չկար,
կամ գումար չկար այդքան ոսկու հանքերից, որպիսի կառուցվեր մի քանի միլիոնանոց այդ բեսպիլոտնիկները և 1 միլիոն բեսպիլոտնիկ թռչեր միանգամից ադրբեջանցիկ ծովը թափվեին. Այսինքն դա ծրագիր էր Հայաստանը ոչնչացնելու, և ամեն մի սրիկա այդտեղ Ռոբերտի ժամանակվա, Լևոնի, թե Սերժի, թե Նիկոլի, այդ սրիկաները բոլորը բերած էին այդ տաշտը քերելու, ինչպես Խրիմյան հայրիկներ ասում, նորից թղթե շերեփով գնալու եք և գլխների տալու են թղթե շերեփը և ասեն Ադրբեջանը վերցրեց ու աշխարը լռելու է, աշխարը ինչպես լուր էր, որ Հայաստանն էր վերցրել և այդ կարգավիճակը 30 տարի դիմացավ, այնպես էլ աշխարը լռելու է, որ Ադրբեջանն է վերցել թեկուս Հայաստանի կեսը, ինչպես Կիպրոսն արվեց, և նորից լռելու է. Ծախվասները դա չհասկացակ, իսկ լրտեսները բոլորը գիտեին. Հակառակորդը թվացյալ հաջողություններ գրանցելով մոտեցել է Սյունիքի դարպասներին. Հակառակորդը թվացյալ հաղթանակներով. Սա թվացյալ հաղթանակներն է հակառակորդի, և այսօր երկու ֆիլմ ցուցադրեցին, մեր զինվորները, երկուսից մեկը ուներ ավտոմատ, մյուսները նույնիսկ անձրև անոտ չունեին կամ հակներին կոշի, երեք օր ինչ-որ անձրևի տակ ընկնելով, երեք օր հատ չէին կերել, ջուր չէին խմել և ոչ ոք չէր մոտեցել, ոչ մի բան չէր տրվել նրանց, իսկ խնդրեմ, սա նույնն է ինչ-որ 41-42 թվականին, գերմանացիկ մտնում էին պատրաստված, կերած, խմած, լրիվ զինվորները ծայրի ծայր ապահոված ամեն ինչով, իսկ սովետական զորքը կռվում էր հրացաններով. Այս վիճակին հասցրեցին մեզ. Ես բանակցությունները սկսել եմ ոչ թե Սերժ Սարգսյանի կետից, այլ իմ սեփական. Այսինքն սրան նշանակել էին, որ բանակցությունները ինքը սկսեր իր կետից. Եվ Ալիևը մեկ անգամ այս օրերին շեշտեց, որ մյուսները, իբր Սերժին նա դիպչում էր, մյուսները խոստացել էին հանձնել, Սերժը այդ կյանքում չէր հանձնի, ճիշտ է, սրիկաներից մեկը Սերժն է, նա կյանքում չէր հանձնի, նա միշտ խապեց, գոնե 2 տարի խապեց ամբողջ աշխարհին մատերի ծայրի վրա պտտեցնելով, նույնը Ալիևին, իսկ Նիկոլը իր տերերից ստացել էր ռանգ, Արցախը Հայաստանը և վերջ, և այդպիսով Նիկոլը Արցախը տալիս է ադրբեջանցիներին։ Սա հատուկ խաղ է, Ամերիկայի Միացյալ Նահանգներում հատուկ ծառայությունները մշակել են դեռ Սերժից առաջ, և Նիկոլը փայլուն ձևով կատարում է այդ հրահանգը ամբողջ Արցախը վաճառելով Ադրբեջանին։ Խոսենք վերջում ավելի պարս, որպիսի հասկանակ։ Հաշահուրդը պատրաստ է նույնիսկ ցավոտ փողզիչումների, բայց ոչ կապիտուլյացիայի։ Մենք այս ընթացքում եղել ենք մաքսիմալ ճկում և եկել ենք նրան, որ Ադրբեջանը ոչ թե հարցի լուծում է ուզում, այլ Ղարաբաղի կապիտուլյացիան, Ղարաբաղի վերացում։ Եթե պետության ղեկավարը, որը հոգեմետ դեղերի ազդեցության տակ է, վերջում է հասկանում, որ իր գլուխը պետք է կտրեն հայերը, կամ Ղարաբաղը տալուց հետո ինքը շաշ չունի ընդհանրապես կենդանի մնալու ընտանյոք հանդերձ, դեռ մինչև վերջ զբաղում է կեղծիքով և մուտիլով կեքով, ապա քայլ առաջ պետք է նա հեռանա և ոչնչանա։ Քանի զենքի և փամփուշտի փող են լափել, այս տղաներից մեկը ուղարկեց, Նիկոլը 2 տարում 2 միլիոն դոլարով նորոգել է իր տունը, այնտեղ որտեղ հիմա տեղափոխվել է բնակվելու, 1 միլիոն դոլարով 2 մեքենա է գնել և իր և կնոջ համար, 350,000 դոլարով մասնավոր ինքնաթիռ է վարձել կնոջ հետ ամն մեկնելու համար, 1 տարում 100 միլիոնի պարգևավճար է տվել
թիմակիցներին։ Գաղտնի հրամանով 1.5 միլիոն դրամ է դարձել իր նախարարների աշխատավարձը, եւ այսպես շարունակել է, շարունակությունը չգիտեմ ուղարկել են թե չէ, եւ ինչ է սա նշանակում։ Այսինքն նույնիսկ 50 բեսպիլոտնիկները կարող էին այս սրանց մեջ տեղավորվելով, 50 բեսպիլոտնիկները կարող էին Ադրբեջանին հետ շպրտել, ավելի հետ, մինչև Գանձակ եւ ավելի, քանի որ նրանք վախկոտ եւ սրիկա ազգ են, ցեղ են, ոչ թե ազգ։ Եվ ինչու էր նա այս ամենը կատարում։ Եթե ուշադիր դիտել եք, նույնիսկ Սերժի ժամանակ կար վարչապետի հաշվետվություն, մինիստրների հաշվետվություն, թե որտեղ ինչ է կատարել։ Նիկոլի ժամանակ այդպիսի բան չկար։ Նիկոլի ժամանակ Հայաստանի պետբյուջեն, դա մի արկղեր, որտեղից պետք է Նիկոլը վերցնել եւ իր թիմակիցներով տաշի տուշյաներ, ինչպես 1915 թվականին է կատարվել, եւ այդպիսով պետական գանձարանը դատարկելով, հիմնադրամը հարստացնելով եւ Նիկոլը Վրաստանում ստանալով 640 միլիոն ԱՄՆ դոլար Արցախը հիմնահատակ վաճառելու այս ճանապարով Ադրբեջանին, իրեն թվում է պետք է փախչի եւ հեռանա Հայաստանից։ Հայաստանի վարչապետի կինը գործուղվել է հայրենիքը պաշտպանելու վաղվանից, 13 կանանցից բաղկացած ջոկատը ներառալ ես։ Մի քանի օրից մենք ճանապարհ ընկնելու ենք պաշտպանելու մեր հայրենիքի սահմանները։ Մենք չենք կարող թշնամուն զիջել ոչ մեր հայրենիքը, ոչ էլ մեր արժանապատվությունը։ Աննա Հակոբյան։ Նույն օրվա ամուսինը պատրաստ է նույնիսկ ցավոտ փողզիջումների, նույն օրը տղաներն ուղարկել են, կինը պատրաստ է գնալ հայրենիքը պաշտպանելու, դա արժանապատվության հարց է։ Այսինքն այս անասունը արժանապատվություն չունի, եվ այս ազգությամբ ջհուդը գնում է իր հայրենիքը պաշտպանելու, թե ում հայրենիքն է գնում պաշտպանելու, դա 3 կանանցով գնում է հայրենիքը պաշտպանելու, եւ ինչ հայրենիք է պաշտպանելու, ինչ է սա նշանակում։ Սա միգուցե նշանակում է, որ դեռ հայ աղջիկներ էլ կան, զինվորագրվել են, պետք է գնան սահման։ Այսինքն, եթե մտածում է Ադրբեջանը, որ 10,000 զորք է հավաքվել այսօր, միգուցե 14,000-ը, 4,000-ը կանայք են, հրահանգ տալու Ադրբեջանին ինչ-որ ձև է, ուրիշ ոչինչ այստեղ չեմ կարող ասել։ Մենք պատրաստ ենք նույնիսկ ցավոտ էս ասվեց, բոլոր այն մարդիկ, ովքեր լքել են իրենց վստահված պոստը, արժանանալու են հանրային պարսավանքի։ Այսինքն կարակ պոստերը թողնեք եւ գաք, դա հուշում է այն մարդկանց, որոնք վախկոտ են, թողնեն պոստերը, գան Արցախ ինքը վաճառի եւ ինքը Սորոսի, Ամերիկայի Միացյալ Նահանգների, Թուրքիայի, Ադրբեջանի համար լինի ազգային հերոս, թե Հայաստանում իրեն մասին ինչ կմտածեն եւ ինչ կանեն, դա իրեն ընդհանրապես չի հետաքրքրում, ինչպես իրեն կնքահայրն է ասել, տղայք չտակ, ես քանդեցի երկիրը, այժմ Հայաստանում ոչինչ չկա, դե տղայք մեկտը, եւ թե տղայք մեկտը։ Միացյալ Նահանգները չգիտի, թե ում հետ գործ ունի, մենք ցեղային պետություն չենք, մենք Թուրքիա ենք, սա ինչ է նշանակում։ Եվ միևնույն ժամանակ Մակրոնին է հայոյում, միևնույն ժամանակ Ուկրաինային միանում է Ղրիմը վերցնելու, Ռուսաստանին է ապտակում, սա ինչ է նշանակում, սա խաղ է, եւ Ռուսաստանը, եւ
Ֆրանսիա եւ Ամերիկան մեկ ատոմային ռում գցելով սանմիջապես ոչ թե կլռի ծնկի կդա։ Ինչու է սխաղը կատարում։ Հայերը մտածում են, որ Մակրոնը մեր բարեկամն է։ Եվ Մակրոնը, եւ այս կապիկը, եւ մյուսները, եւ Պուտինը, եւ Տրամպը, դրանք բոլոր Անգլիայի շնիկներն են։ Այն փոքրիկ շնիկները, որ թագոյին հետը մանեացում, ինչպես ասեն, նրանք այդպես էլ շարժվելու են։ Սա հայ ազգին վախացնելու համար է, որ Էրդողանի հեշ պետքը չի, դրա համար էլ տեսեք այժմ գալու է նաև Զանգեզուրը կտրի կամ Ալթայ տանկերով Լեննականից հասնի մինչև նոյեմբերյան։ Սա է այդ ամենի նպատակը, պատրաստ եղեք նաև այդպիսի քայլերի։ Սրա խոսակցությունը ընդհանրապես ինձ դուրս չեկավ։ Այս պատերազմը վերջանալու է մեծ հաղթանակով և շատ թանկ է նստելու թշնամու վրա։ Շատ թանկ նստեց ընդհանրապես մեր վրա, ոչ թե թշնամու վրա։ Սա և Գարեգին Չուխաջյան սրա ղեկավարը, սրանք լևոնականներ են, սրանք ընդհանրապես ինձ դուրս չեն գալիս և չեն էլ գա։ Եթե հայ ազգը մտածում է, որ իրականում ինչ ինֆորմացիա ստանա ստույգ, դա Սամվել Բաբայանն է, կարող եք նրա ելույթները և պատասխանները շատ չոր, կոպիտ, կարճ լսել, հասկանալ, ովքեր հասկանում են։ Վարդան Ղուկասյանն է, որը ոգևորված պատասխանում է բոլոր հարցերին, թե ինչ է կատարվում այնտեղ, և ավելի մեծ մասշտաբներով ներկայացնում եմ ես, իսկ նրանք ներկայացնում են տեղական մասշտաբներով և կոնկրետ, որը ձեզ ավելի կարելի ասել տեղ կհասնի շատ արագ, քան իմ ասածները։ 2 միլիոն Հայաստանի Հանրապետություն ձան վաճառողներ և վախկոտներ, դուք չլսեցիք այս մարդկանց և ինձ, հողը, ձայնը և պատիվը չեմ վաճառում։ Իսկ դուք այդ ամենը հողնել վաճառեցիք, ձայնել վաճառեցիք, ձեր պատիվնել վաճառեցիք, չհասկանալով, որ հայ ազգը դա արարիչ ազգն է։ Եվ խորհուրդ եմ տալիս ընդհանրապես դիտել սրանց, և մի աղջիկ կին անազգանը չեմ հիշում, Հունաստանից է ելույթ ունենում, նա էլ է ճիշտ բաներ խոսում։ Իրական թվեր, զոված և անհայտ կորածներ, 1769, իմիջալեց, եթե ուզում եք զոհերի, վիրավորների ճշգրիտ քանակը, ապա ամեն մեկը ձեր զոհի կամ չի գտնվել, կամ վիրավոր, ինչ աստիճանի, ուղարկեք Վարդան Ղուկասյանին, և Վարդան Ղուկասյանը քախան անելուց հետո կստանա դա ամբողջ պատասխանը, և դուք կունենաք ոչ թե Արծրունի ուղարկած թվերը, այլ թվեր։ Վիրավորներ 6817 տարբեր մարմնային աստիճանների, կորցած զինատեխնիկա 78%, ոչինչ չունենալով 78%-ն էլ այստեղ կորցրեց, հերթափող չկա, նոր զինակոչիկներին հագուստ չունեն տալու և միայն փչացած ավտոմատ կալաշնիկով են տալիս։ Դրա համար ասում եմ, Նիկոլ, եթե կատարում ես զորահավաք, ինչ ես տալու մարդկանց, և ինձ զենքով են նրանք կռվելու, տանում թողնում են առանց ուտելիքի և խմելու ջրի։ Այսօր նաև մի ֆիլմ YouTube-ում դիտեցի, հայ 16 զինվորներ գտնվում են ոչ կոշիկ կահակներին, ոչ ուտելիք ունեն, ինչ-որ տնից բերած, ինչ-որ բազարային մի պայուսակի մեջ ինչ-որ բաներ էր, ասացին 3 օր հաց չեն կերել, ջուր չեն խմել, անձրևաջրով գնացել են հայրենիք պաշտպանելու, իսկ Երևանում այդ գողերի լակոտները և Արցախից փախածները բարերում, ռեստորաններում կայֆերի մեջ են։ Այս պայմանները բնական չեն, այլ արհեստական են ստեղծել Նիկոլ և Աննա, որպիսի հայ գենը մահանա։ Եվ այստեղ ամենակարևոր հարցը, ես
շատ արագ պատրաստեցի սա, կա կրկնություններ եւ այլն, բայց այստեղ ամենակարևոր հարցը սա է. Լևոնի ժամանակվանից մինչ օրս ուշադրություն դարձրեք այստեղ. Ինչու չէ Հայաստանը ոչ թե ճանաչում Արցախը եւ հայտարարում. Ինչու չի հայտարարում, Արցախը դա հայ ժողովրդի էթնիկ հողն է, իր ժողովրդի հետ միասին եւ միանում է մայր հողին, նշելով նաեւ Նախիջևանի մասին չեն խոսում առաջում, քանի որ այնտեղ հայեր չեն բնակում, եւ վերջ, Արցախը միանում է Հայաստանին, ինչու չեն դա անում, այժմ բացատրեմ, այս լրտեսներին Լևոն, Ռոբերտ, Սերժ, Նիկոլ դրել են նրա համար, որպեսի Հայաստանը աղկատեսնեն, հայ ժողովրդի ազգի մի մասը դուրս գա, մնան անճարները եւ անճարներին սկսեն ստիպելով հանքերը եւ սովետական միությունից մնացածը լրիվ քերեն տանեն, որպեսի պետությունը աղկատանա, չունենա ռեսուրսներ աշխատելու. Եթե նրանք, ինչպես շատ արտասահմանյան քննադատներ են ասում, նույնիսկ այսօր Ղրիմից մի լավ զինվորական խոսեց, որ հայերը չեն ընդունում, այսինքն չճանաչված պետություն, եւ նույնիսկ Ռուսաստանից չեն պահանջում, որ բացիր այդ փաստաթղթերը, որ դա մերն է, պետք է մեզ լինի, եթե չէ քեզ պետք է լինի, ոչ թե Ադրբեջանին, ավել լավ է Արցախը, Գետաշեն եւ այլն ասնեին ռուսի տիրապետության տակ. Ինչն է այստեղ հարցը? Նրանք կերել են այնքան եւ լափում են իրենց տերերի հրամանով սովետական միության ԿԳԲ-ի, Ռուսաստանի ԿԳԲ-ի ջհուդների, Մասադի, Լևոնը նաեւ Գորշ գայլերի հետ, Սիոնի եւ այլն մասոնների, ինչպես նաև Նիկոլը եւ Լևոնն են մասոններ, այդպիսով քայքայում են Հայաստանը. Եթե նրանք ընդունեին, որ Արցախը Հայաստանի մաս է, ապա այդ դեպքում, եթե Ադրբեջանը պետք է հարձակվեր, պետք է հարձակվեր Հայաստանի վրա, իսկ Հայաստանը ռեսուրսներ չուներ, քանի որ սրանք անդադ լափում էին կռվելու, դրա համար սրանք անընդհատ այդ մուտիլովկեն անց են կացնում, որ Արցախի ինքնորոշումը ճանաչել կամ Արցախը, ինչ Արցախը անկախ պետություն. Գերմանիային բաժանել էին երկու մասի, Գերմանիան միացավ, քո երկիրն էլ էին բաժանել երկու մասի, ինչև երկու պետություն պետք է լինի, եթե Արցախը այսօր ճանաչի աշխարը, այսինքն պետք է լինի Արցախի Հանրապետությունը, ովքեր են այդտեղ ապրում աշխարհի, օրինակ հոլանդացի պետք է հարցնի հայեր, բա Հայաստան պետություն էլ կա, բա ինչի չեն նրանք միանում, իրար կողքի կպացեն, այդ հարցը, դրա համար աշխարհը ծիծաղում է նաև նրա վրա, որ Հայաստանը չի ընդունում, որ Արցախը դա Հայաստանի անբաժանելի մաս է, որը Ստալին Լենին ստիպողաբար տվել են Ադրբեջանին. Դա ձերք չի տվել եւ Լևոնին, եւ Ռոբերտին, եւ Սերժին, քանի որ նրանք Հայաստանը սրբել, ավիրելու համար էին դրված այս լրտեսները, եւ ինչպես նախորդ ֆիլմում ասացի, 200 միլիոն միլիարդ ԱՄՆ դոլար Հայաստանից անելով, հանքերը դարձնելով արդեն որպես աղբանոց, հայերին մնաց միայն աղբանոցը, Հայաստանը որպես աղբանոց, եթե խելացի ինժեներա-տեխնիկական աշխատողներն աշխատեն, կստացվի Հայաստանից ինչ-որ բան, եթե չէ, Հայաստանում արդեն ոչինչ չկա, միայն գյուղատնտեսություն տեղական եւ ուրիշ ոչինչ, դա է ճշմարտություն, դրա համար ամենամեծ սրիկան սա է, եւ ինչ է կատարվել, ինչու չի, ամեն մի հայ տալիս է այդ հարցը, ես մինչ օրը սպահում էի այդ հարցը այսօրվա համար, եւ նույնիսկ Նիկոլն էլ այսօր նորից չի ասում, որ Արցախը դա Հայաստանն է, եւ եկեք անմիջապես միացնենք Հայաստանին, Ռուսաստանն էլ թող
որպես մեզ գարանտ պետություն կրվի Հայաստանի համար, չէ։ Պատճառը միայն է, որ Հայաստանին այնքան է նախկատասել, որ Հայաստանը ոչ թե չի կարող Ադրբեջանի հետ կրվել, Հայաստանը ընդհանրապես առանց Ադրբեջանի կրվելու էլ Արցախն էլ նրանք արդեն վերացնում էին։ Բայց այստեղ պատճառը դրեցին Ալիևին, որ իբր Ալիևն էր պատճառը, ինքը հզորացավ, նավթ ուներ, և եթե մենք քննարկենք նավթի 1 կուբամետրը և ոսկո 1 կուբամետրը Հայաստանից որքան ոսկի է դուրս եկել, ապա այդ 72,000 տոննա միայն ոսկին, եթե արդեն դարձնենք 99%-անոց 11,200 տոննա ոսկին, դա ավելի մեծ արժեք ուներ, քան այն նավթն ու գազը, որ Ադրբեջանը ուղարկում է աշխարհին։ Սա է ճշմարտությունը։ Երբ որ Լևոնի ժամանակ ասում է, այս թուրքաջհուդին պետք է վերացնել, մարդիկ թողեցին հեռացան Հայաստանից առանց մտածելու, որ հայրենիք են կորցնում։ Երբ որ սա բերեց արդեն ծակումով ադրբեջանցի Ռոբերտ Քոչարյան կոչվածին, նորից ցայերը Արցախից է կտեսնեք ինչքան լավ է լինելու, սրբեց ավելի շատ Հայաստանի եղած ճեղածը։ Երբ որ արդեն եկավ Սերժ Նարիմանովը Բաքվի գերազանց ԿԳԲ-ի դպրոցն ավարտածը, այս էլ կտեսնեք ավելի լավ է լինելու։ Եվ վերջապես եկավ 15 թվականին Լևոնի արտասանած Խուրջինը Կուսին և Հայաստանի փրկիչը։ Հայաստանի փրկիչը նաև որ այսօր միանգամից է կոտորվում, ոչ թե կոտորվելու ենք, ինչպես 15 թվականին դեր զորի անապատում, այլ տեղում ընդհանրապես կոտորվենք, գերեզմանը կսարքե և վերջ։ Դրա համար ծախվողներ, ազգադավներ, լափողներ, բոլորիդ գիտենք ովքեր եք արտասահմանում, դու ոչ մեկը տեղ չունեք, բոլորդ գնդակահարվելու եք անխտիր, սկսած Լևոնից, վերջարսած մինչև վերջին սրիկան, վերջին ծախվող այն կինը, որ Նիկոլին ասում էր պուպուլը դուտեմ, նույնիսկ դրանք են գնդակահարվելը, քանի որ դուք եք ծախել, վաճառել այս երկիրը։ Այստեղ երևում է նաև Վանո Սիրադեյանը, այս սրիկան, հարցեմ ինքն էլ, որի գլուխը կերավ Լևոնը և ասում է, որ Վանոն գալու է։ Սա է։ Եվ որքան էլ դուք հարց տաք, դուք չեք գտնի պատասխանը, ինչու չի Արցախը դառնում Հայաստանի մարս։ Պատասխանը միակ սա է։ Եվ այսօր դրա համար մենք կորցնում ենք Արցախը։ Իսկ Արցախը կորցնում ենք նրա համար, քանի որ նրանք այդ միլիարդները չէին անելու, և մեր զորքը այսօր արժանապատիվ դուրս չէր գալու։ Իսկ արտասահմանից ուղարկվածները, նրանք զենք չեն դարձնելու, քանի որ իրենց պետք չէ Արցախը իրենց գլխին պատուհաս, երբ որ կարող են Հայաստանը դեռ մի քանի հանքի էլ կա ավիրել, վերջացնել, բայց աշխարհակաղակական և աշխարհի տիրոջ նոր հրահանգով, աշխարհի նոր փոփոխությունների պայմաններում նրանք էլ հասկացան, որ սա նաև իրենց վերջն է, ոչ միայն հայազգի, նաև սա այս լկտիների վերջն է լինելը։ Դրա համար միավորվել, ստեղծել հայերից, ստուգված հայերից և գումարները, և զենքերը, և Հայաստանի պաշտպանությունը, գլխավոր շտաբը պատասխանատու է ամեն ինչի համար, Նիկոլը այսօրվանից արդեն ադեկվատ չէ, գլխավոր շտաբն է Հայաստանի տեր այսօրվանից, այսքանը։